Ես ասեմ, որ իմ որդին ծառայում է զորամասում, զորական շարքայինի կյանքով է ապրում, զորական շարքայինի կյանքով և ծառայում է որպես շարքային, 100%-ով կատարում է բոլոր այն պարտականությունները, 100%-ով, որոնք ենթադրվում են, որ պետք է կատարի Հայաստանի զինված ուժերի շարքայինը։ Ես ձեզ նույնիսկ ավելին ասեմ, որ ընթացակարգերով նախատեսված էր, որ ինքը պետք է որոշակի ուսումնական զորամասում ծառայության տեղափոխվի ինչ-որ ժամանակահատվածում, բայց ես խնդրել եմ, որպեսզի նա իր ծառայության վայրը չլքի, որտեղ հասկացել եմ, որ եթե նույնիսկ բոլորի նման, ինքը ասենք մի քանի ամսով գա Հայաստանում ծառայելու, դա ինչպիսի մեծ աղմուկ կառաջացնի, ասենա, շոուն էր, լավ պարզ է, հիմա արդեն բանում է, մարիոտում է ծառայում իրականում։ Ես գիտեք, ոչ գոհ չեմ, ես ինքս ուտելիքից գոհ չեմ, ես դուք տեսել եք, քանի անգամ գնացել եմ դիրքեր, և ինքս բերել եմ, խնդրել եմ բերել են, և այդ ուտելիքը ես փորձել եմ, և ասա սարսափելի է, սարսափելի։ Եվ մենք այդ խնդրով շատ լուրջ զբաղվել ենք, զբաղվում ենք և պիտի զբաղվենք, բայց նաև մենք պիտի հասկանանք, չէ, որ այդ ծավալների հարցը սենց մի օրում հովանարավոր չի լուծել։ Այսօր մենք ներքնազգեստների հետ կապված, ես ձեզ ասեմ, ծառայության ամենամեծ շոկերից մեկը իմ որն էր, երբ որ այդ ամեն ինչից հետո հերթական, գիտեք, որ հեռախոսազանգերը հիմա մի քիչ ավելի բանա, լիբերալ է պաշտպանության նախարարի մոտեցումը, բայց այն ժամանակ ավելի խիստ էր, հեռախոսազանգերից մեկի ժամանակ մենք ստացանք ավանդական խնդրանքը, որ ինձ համար ես ուղարկեք, ես ուղարկեք, ես ուղարկեք, ես ուղարկեք, և դա իհարկե շատ վատ ազդակ էր, բայց ասեմ, որ գոհ չեմ գուտելիքից, իհարկե գոհ չեմ, ես ինքս այդ հարցը քանի անգամ բարձրացրել եմ, ներքնաշորերի հետ կապված մենք մեխանիզմի փոփոխություն ենք իրականացրել և իրականացնում, և բայց այդ ընթացքում գիտեք ինչ, նաև մեր զինվորների վերաբերմունքի հետ կապված այնպիսի ընկալումների ենք հանդիպում, որ ոչ մեկի մտքով չի անցել, եթե ինքը չի ծառայում և այդ միջավայրը չգիտի։ Ընդհանուր առմամբ, այո, մենք այդտեղ պրոբլեմներ ունենք և ոչ միայն այդտեղ պրոբլեմներ, ասենք հիմա մարդիկ կան, մեծ-մեծ խոսում են, պետք է տանել այդ տուշոնքի կտալ, ասել դե սրանով ապրի, կեր և ապրի, և դուրս արի քարոզարշավ անելու։